Թաքուհին մեկն է Արցախում շրջափակման մեջ հայտնված այն հազարավոր մայրիկներից, որոնք ամեն օր զգում են շրջափակման դժվարությունները եւ դեռ շարունակում են դիմանալ։ Ապրում էր մայրիկի հետ Խնածախում։ Արցախի լիակատար շրջափակումից հետո, երբ վառելիքի բացակայության պատճառով սկսեց չգործել նաեւ տրանսպորտը, որոշեց տեղափոխվել Ստեփանակերտ եւ ապրել Վարձով։ Ես երեմ կացա եկա ասա Ստեփանակերտ, վեր տրանսպորտ չկա, առաջինը բժշկության հետ էլի, որովհետև վեր խոհանցանա կարել չում Խնածախապերիմ ստղին բալնիցան, երկրորդը վեր գործումանում։ Աշխատում է, որ գոնեն վազագույն պայմաններով կարողանա հոգալ 1 տարեկան 3-ամսական բալիկի կարիքները, բայց այսօր անգամ կատնախառնուրդ գտնելն է դժվար։ Շրջափակման հետևանքով Արցախում հազարավոր ծնողներ նաև մանկական կեր չեն կարողանում գտնել։ Չկա Սիմիլա կլասիկա լալուտելիս, հետո Սիմիլա գոլդա պտահալ, տը փորձալանք նարեն ընդունալա օտումա։ Ինքը բավարշե շատ է օտում լի, վեր հացա օտում, միջև հացից հետո ինքը պիտի մի բոթուլ 240 գրամ օտելի այդ Սիմիլակը։ Դե հալամ օզում չում կտրցրած ենին, որովհետև միակ վիտամիննա վերմտնում աղուղին օրգանիզմը։ 31 տարեկան Արևիկն իր դստեր Նարեի տարիքին էր Արցախյան առաջին պատերազմի օրերին։ Ապրուստի եւ աշխատանքի պայմանները նույնն են նաեւ 31 տարի անց։ Արցունքները չի կարողանում զսպել, երբ հիշում է ընդամենը օրեր առաջ իր հետ կատարվածը։ Խանութներում վաղուց հաց չեն վաճառում, հերթերը հացի արտադրամասերի մոտ են։ Քեցանվե հացի երոնիմ, հացին փորումը մխելա օջեր ձայել, այդ հերթը եկալ ասալ ինձ ու հացը պրծալա։ Վերջը փիծրացամ դեր դասալ էլի փուրերի հաշ չընթխում։ Վերջ կաշմար, այդ օրը ինձ գիտում չում։ Էվեր մաման իրան անզորը զգա, իսկ ականից այդ օրը ինձ կանից պիսում զգացալ։ Ասում նի ուժելի մարդը ցերքին փողինի, բայց ինքը կարևի ճիրան խոեն հաց առ, դա ահա որ պենա։ Դժվար է Արցախցու Արորյան, ամեն օրը նոր խնդիրներով հարուստ։ Մարդիկ անզորությունից չգիտեն ինչ անեն։ Հաճախ երեխաները քնում են կիսաքաղց, քաղցրավենիքի ու անհոգմանկության մասին խոսելն անգամ ավելորդ է։ Այդ օրը իմ խոս կատնում տվալ մեկ, ես մի այսքան վաֆլի էլ եմ երտանը վերջինը, ասում նարի բալասկեր քոնիլ, առավոտը ես քեզ հետ հաճիկում սարքելու։ Շատ դժեր էլ էլ, շատ։ Արդեն քանի օր է շոկ եղանակով եւ հովարային անջատումներով պայմանավորված Ստեփանակերտը նաեւ ջրի խնդիր ունի։ Տան ունեցած բոլոր հնարավոր տարաները թաքուին ջուր է լցրել։ Վան է կլսնում, գրուշկա գրուշկա խրեկ խրեկ օգտագործում։ Դե վախտային վեր լույս չինում, կարամ չկպիտինիկը միասին խոխայա, ավի ասմատակը կեղտոտայինում, ցորցոր ջիրավ հնարավոր չի խոխին պահածլի, եթե պիտի պարտադիր այդ ամեն ինչը ինի։ Տակ բեներին մենք թաց անձեռոցիկ էլ չկալի, վե այսիս թաց անձեռոցիկ կա, թողտը կա, վե շպեն կա վեջ։ Հակառակ բոլոր դժվարություններին մարդիկ ուզում են այս հողի վրա ապրել, սեփական հայրենիքում։ Թաքուհու նման Արցախում յուրաքանչյուր ընտանիք այդ իրավունքի համար թանկը գին է վճարել։ Ես օզում չում ստղան դուսկյան, որտեղ իմ պապաս էլ ազոված, ես հայրենիքի հետ կյանք հատվալ ու իր նման շատ մարդիկ ինձ հարազատ։ Ես կարել չում լի իմ մենակ իմ մասից չում լի մտածում սախ իմ մասին։ Կարել չում ստղան դուսկյան, դրա հետ օզում մենակ խաղաղություն լինի։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օռ լրատվական։